Ողջույն բոլորին, այս տեսանյութում մայիսի 10-ի լուսնային օրացույցն է։ Մինչև գիշեր ժամը 03:31 րոպե դեռ կլինի լուսնային 22-րդ օրը։ Սկսված 03:31 րոպեից մինչև մայիսի 11-ը ժամը կրկին էլի 03:39 րոպե կլինի արդեն լուսնային 23-րդ օրը։ Այդ օրը լուսինը բավականին երկար ժամանակ կանգնած է լինելու։ Առավոտյան ժամը 09:09 րոպեից մինչև երեկոյան ժամը 21:39 րոպե։ Եվ մայիսի 10-ին մինչև ժամը 18:40 րոպե լուսինը գտնվելու է ջրհոսնշանում, այնուհետև արդեն կանցնի ձուկնշան։ Երբ որ գտնվում է ջրհոսնշանում, ապա սրունքները, կոճերը, աքիլեսյան ջիլը, նախաբազկի մկանները և վահանաձև գեղձը այս օրգանները զգայուն կլինեն, իսկ օրվա երկրորդ կես և վիրահատություններ կարելի է, բայց ոչ նշածս օրգաններում, իսկ օրվա կեսը արդեն ոտնաթաթերը, մատները, հիպոֆիզը, էպիֆիզը, էնդորֆինի և մելատոնինի արտադրությունը։ Մարմնի և օրգանների այս մասերը ևս շատ զգայուն են և ուշադրության կարիք ունենան արդեն երեկոյան ժամերին, վիրահատություններ կարելի է, բայց ոչ նշածս օրգաններում։ Լուսնային 23-րդ օրվա խորհրդանիշը դա մակարակոկորթիլոզն է, սարսափելի արնախում կոկորթիլոզ կիսաօձ, որը պահպանում է, հրահրում, գայթակղում է, սպասում է հարմար պահի, բռնում և կուլ տալիս։ Նաև կոչվում է դա ոչնչացում և զգոնություն, օրվա կարգախոսը դա մենակություն և խորհրդածություն։ Օրվա գույներն են կարմիրը և կանաչը, օրվա քարերն են ռաուխտոպազը, նեֆրիտը և սափֆիրը։ Այսօր մարդիկ էլ կարող են այդպիսին լինել։ Ուսման օր է նշանակում։ Լուսնի շրջադարձի օրն է, կրիտիկական և բեկումնային օր է բոլոր առումներով։ Լուսնային ամսվա կրիտիկական օրերից մեկը։ Կարող են շատ լինել վեճեր, ամենահասարակ բաների համար։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ և հանցագործություններ։ Մարդաշատ վայրերում գտնվելն անցանկալի է։ Ամեն ինչ ձգում է, բայց ամեն ինչ հակացուցված է։ Գայթակղություններ շատ կլինեն։ Եթե այսօր ձեզ կփորձեն գայթակղել, ապա իմացեք, որ դեմքի տակ թաքնված է այդ կոկորթիլոզը և ձեզանից միայն ուզում է վերցնել այն, ինչ կարող է։ Մարդկանց ցույց մի տվեք, որ դուք թույլ եք, քանի որ այս օրերին շատ հանգիստ կարողանում են մոգություն անել։ Այսօր եղեք հնարավորինս նպատակասլաց և գնացեք ձեր ցանկությունների հետևից։ Մի կասկածեք ինքներդ ձեզ, ձեր ուժերին և ձեր սեփական գործողությունների ճշտությանը։ Զգացմունքների փլուզման օր է նաև նշանակում, երբ որոշ հարաբերություններ հաճախ խզվում են, իսկ մյուսները հաստատվում։ Այս օրը պետք է ներեք միմյանց։ Այն օրն է, երբ դատապարտելու փոխարեն պետք է փորձել հասկանալ ուրիշների արարքների դրդապատճառները և բացատրություն գտնել դրանցում։ Մտեք նաև դիմացինի հոգու մեջ։ Եթե մտնեք իր հոգու խորքը, ապա կհասկանաք իր արարքը և ոչ թե կդատապարտեք, այլ կկարեկցեք։ Այսօրը արթնանում է գրավելու և ամեն ինչ ոչնչացնելու բնազդը։ Կռվի մեջ կարող է անզուսպ լինեք և շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Կարող են լինել ինքնասպանության փորձեր, իրենց սիրելիներին պատժելու համար։ Դա ամենասխալ բանն է, որ կարող է մարդն անել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկն ընկնել։ Ավելի լավ է զերծ մնալ մարդաշատ վայրեր այցելելուց, ոչ հաճելի շրջապատի հավաքույթներից։ Այս լուսնային օրերին մարդիկ դառնում են ագրեսիվ, զայրույթ են առաջացնում, նաև կարող են բռնության ենթարկել։ Փորձեք խուսափել այդ բացասական դրսևորումներից։ Մոմ վառեք, մաքրեք ձեր տունը, սահմանափակեք սնունդը, չնայած այն հանգամանքին, որ կարող է ուժեղ ախորժակ առաջանալ, ամբողջովին վերացրեք ալկոհոլը։ Այսօրը նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունգները և մազերը։ Փորձեք միայնակ չմնալ, ինչպես նաև դուրս մի եկեք ամբոխի մեջ։ Ավելի լավ է ֆիզիկապես ակտիվ եղեք, զբաղվեք սպորտով, տունը քանդեք, հավաքեք, որպեսզի ձեր առավելագույն էներգիան սպառեք, որպեսզի չվիճեք։ Կարող եք նաև զբոսնել, քաղաքից դուրս գնալ, միայն եղեք շատ խաղաղ։ Կարևոր է պահպանեք խաղաղություն ձեր մտքերում։
23-րդ լուսնային օրվա հիվանդությունները երկար են և վտանգավոր։ Սեռական օրգանների հիվանդությունները կարող են սրվել, քանի որ այս օրը հատկապես խոցելի են համարվում ամորձիներն ու ձվարանները։ 23-րդ լուսնային օրը շատ տրավմատիկ է, հնարավոր են կոտրվածքներ, տեղահանումներ և կապտուկներ։ Վերցրեք կոկորդի լոսի կեցվածքը, եղեք հանգիստ, ոչ մի դեպքում չպետք է վրեժխնդիր լինել։ Եթե մարդը չարաշահի այս 23-րդ լուսնային օրվա էներգիան, կարող է զգալ մաշկային խնդիրներ, բզուկներ, ցան, թարախակալում։ Չի կարելի վիրահատություններ անել, բացառությամբ անհետաձգելի դեպքերի, խոցելի է ողնաշարը։ Հղիություն։ Այս օրը բեղմնավորում խորհուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրը ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից։ Այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելիության։ 23-րդ լուսնային օրը ծնված մարդը կյանքում հաջողության հասնելու համար պետք է լավ կրթություն ստանա։ Շատ բան կախված կլինի նաև մարդկանց հանդեպ իր բարիությունից և որ լինի սրտանց առատաձեռն։ Նրանք, ովքեր սիրված են եղել մանկության տարիներին և ում մեջ անձնավորություն են տեսել կյանքի առաջին իսկ օրերից, նրանք մեծանում են ինքնավստահ և նպատակասլաց։ Երբեք չեն հանձնվում ճանապարհի կեսին և հետևաբար անպայման հաջողության կհասնեն։ Հաճախ այսօրը ծնվածները ընտրում են վանականությունը։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է գեղեցկությամբ և հմայքով։ Նա ամեն ինչ հասցնում է վերջնակետի, համառ է, բիզնեսում կայուն, հասուն է, հասկանում և ըմբռնում է իրականությունը։ Կյանքում հաջողությունն ամբողջությամբ կախված է նրանից, նրա դաստիարակությունից, կրթությունից, մարդկանց հետ շփվելու կարողությունից։ Նա չպետք է կասկածի իր ուղու ընտրությանը և միշտ պետք է գնա մինչև վերջ։ Մազերի խնամք։ Այսօր թույլ չեն տրվում ոչ սանրվածք և ոչ էլ մազերի կտրում անել։ Գործարար կանայք ավելի լավ է հետաձգեն սանրվածքը, քանի որ հնարավոր են խնդիրներ աշխատավայրում, կոնֆլիկտներ աշխատակիցների հետ և ընդհանուր բացասական վերաբերմունք ծառայության նկատմամբ։ Մազերը կտրել չի կարելի նրանց համար, ովքեր պայքարում են ավելորդ քաշի դեմ։ Նույնիսկ եթե դուք խիստ դիետա եք պահում, սանրվածքից հետո մի քանի կիլոգրամ ավել կգումարեք։ Կընկնի ձեր տրամադրությունը, չեք ցանկանա ոչ մի ջանք գործադրել որոշ գործեր անելու համար, եթե կտրեք ձեր մազերը։ Մազերը կտրելը կարող է նաև վնասակար ազդեցություն ունենալ աղեստամոքսային տրակտի, մաշկի վրա և կարող է հղի լինել գլխացավերով և հոգնածությամբ։ Մազերի ներկում։ Ուրախության և լավատեսության համար այսօր արժե ձեր մազերը ներկել մտերիմ մեկի հետ, ընկերոջ, քրոջ կամ ձեզ համար շատ սիրելի մեկի հետ։ Դա ոչ միայն կուժեղացնի ձեր հարաբերությունները, այլև երկար ժամանակ ձեզ անհոգություն ու ուրախություն կպարգևի։ Դուք կարող եք ներկել կամ պարզապես կարող եք լինել միմյանց կողքին։ Ընտրեք բնական վառ գույն, որը նախկինում վարանում էիք ներկել ձեր մազերը։ Առանց վախի որոշեք ցանկացած փոփոխություն անել ձեր մազերի երանգի հետ կապված։ Դա միայն ձեզ օգուտ կտա։ Այսօր կարող եք գանգուրներ անել ձեր մազերը, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ և երկար մնա մեզ հետ։ Բիզնես և աշխատանք։ Լավ օր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր է ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Եթե ինչ-որ իրավիճակում դուք հասել եք սահմանագծին, ապա 23-րդ լուսնային օրը կարող եք կտրուկ փոխել ձեր կյանքը, այն սկսել զրոյից, այն հատվածում կարելի ասել, որտեղ լցվել է մեր համբերության բաժակը։ Ավելի լավ է ռիսկի չդիմել և մեծ խաղադրույքներ չանել, քանի որ կարող եք կորցնել ամեն ինչ։ Բայց եթե համոզված եք, որ ինչ-որ լավ և օգտակար բան եք անում, ապա փորձեք մի կողմ նետել կասկածները և գործը հասցնել մինչև վերջ, անկախ նրանից, թե ինչ խոչընդոտների եք հանդիպում ճանապարհին և անկախ նրանից, թե ինչ գայթակղություններ են սպասվում։ Եթե համոզված եք, որ նույն օրը կավարտեք սկսած գործը, ապա նման աշխատանքը կարելի է սկսել 23-րդ լուսնային օրը։ Եթե ձեր բիզնեսը անշահավետ է, ապա լավ է փակել այդ ձեռնարկությունը և հրաժարվեք դրանից։ Անձնական կյանք։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու հենց իր հետ։ Շատ լավ է դադարեցնել հարաբերություններն այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը, ձեր հանդեպ և նսեմացնում ձեր տաղանդներն ու կարողությունները։ Այսօր նաև խուսափեք անծանոթ մարդկանց հետ սեռական հարաբերություններ ունենալուց, քանի որ վարակներ կարող եք ձեռք բերել։
Եթե ցանկանում եք հղիանալ, ապա այսօր այդ օրը չէ, անբարենպաստ է հղիանալու համար։ Էզոտերիզմ։ Եթե տանը ունեք սուրբ ջուր, ապա կարող եք անկյուններում ցողել, ինչպես նաև թեկուզ 10 րոպե, բայց մոմ վառեք տանը։ Այսօր կարմաներից ազատվելու օր է, նաև կարող եք ձեր տունը մաքրել քարերով։ Եթե տան շեմի տակ բազալ դնեք, ապա այն կպաշտպանի ձեր տունը վեճերից, իսկ այս քարը էներգիա կտա։ Երազները ճիշտ չեն, եթե նույնիսկ ձեր երազները լի են անհանգստությամբ, ուշադրություն մի դարձրեք և ոչ մի կարևորություն մի տվեք դրանց։ Այգեգործություն։ Խորհուրդ է տրվում պայքարել մոլախոտների, վնասատուների և բույսերի հիվանդությունների դեմ։ Այսօրվա քարերն են հավելյալ սև նեֆրիտը, տոպազը։ Էներգետիկորեն նեֆրիտը շատ ամուր քար է, նպատակասլաց և անշահախնդիր մարդու համար քարը կհուշի ելք դժվար իրավիճակից, կկիսվի իր էներգիայով և կուղղորդի դեպի հոգևոր կատարելիության ուղի։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Միայնակ լուռ աշխատանք, անհատական մարզական մրցումներ և ցանկացած սնունդ։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը, լուրջ իրադարձություններից և հանդիպումներից, խորհրդակցությունից կառավարման հետ, տնօրենի, ղեկավարի հետ, դատավարություններ և վեճերից, ագրեսիա, ավելորդ հույզեր, խոշոր ֆինանսական գործարքներ, ծախսեր և ալկոհոլ։ Եվ այսօր բարենպաստ է կարպ ձուկ որսալ, թողնել ծխելը, նաև բարենպաստ է բացել խանութ, հրաժարական տալ, դուրս գալ աշխատանքից, բացեք բանկային հաշիվ, գումար հավաքել, հետ գցել, անշարժ գույք ձեռք բերել, նաև ճանապարհորդության համար է բարենպաստ, ասեղնագործության համար, կատարել կենդանիներին ամորձատում, կաստրացնել, երևի, եթե ովքեր չգիտեն, ամուսնալուծությունը ևս բարենպաստ է, հաշտվելը նույնպես, դեպիլացիա, մազահեռացում նույնպես բարենպաստ է, և այգեգործության համար բարենպաստ է ծաղկավաճառների համար կամ ծաղիկ այնտեղ արտադրողների, աճեցնողների համար ավելի շուտ, սածինների համար է լավ, ձմեռային ցանքի համար, կաղամբը հավաքել, լոլիկի սածինների համար, աղալ լոլիկը, կարտոֆիլի բերքահավաքի համար, պահպանել վարունգը, մանյացնել վարունգը, պլանավորեք տեղափոխություն այդ օրը, կարող եք անել դա, և այսքանն է բարենպաստ սիրելիներս, այսքանը ձեզ համար, ձեզ հաճելի օր եմ մաղթում։